լրություն դահլիճում հարգելի գործընկերներ։ Լրություն, խնդրում եմ։ Մինչև բուն ելույթի սկսելը, նախորդ ելույթին անդրադարձ։ Պարոն Թորոսյան, պարոն Բագրատյան, խնդրում եմ լրություն ապահովել։ Մինչև բուն ելույթի սկսելը, նախորդ ելույթին փոքր անդրադարձ։ Նախ այս ամբյոնից քիչ առաջ խոսում էր մարդ, ով դատարանի որոշմամբ զրպարտության մեղադրանքով պիտի ներողություն խնդրի։ Ես ուղղակի հիշեցնեմ, որ ամեն անգամ սենց ելույթից հետո մի քանի հայցեր են ձեր դեմ դատարաններում հայտնվում, և մեկ էլ ոնց որ ձեզնից մի քանի տարի պահանջվեց ամբողջական իշխանություն լինելուց հետո հասկանալ, որ մենք գուբերնիա ենք։ Ես հարց ունեմ, այդ մի քանի տարին գուբերնատորներ էիք։ Հիմա մի քանի օրը մենք քննարկում ենք բյուջեն, և շատ է խոսվում իրական Հայաստան, պատմական Հայաստան։ Խոսենք իրական Հայաստանի մասին, ինչ խնդիր կա իրական Հայաստանի մասին, խոսենք թվերով, տեսնենք ինչ դեմք ունի իրական Հայաստանը։ 2025 թվականի պետական բյուջեով նախագահի աշխատակազմին հատկացվել է 1,658,000,000 դրամ, և վարչապետի աշխատակազմին 24,365,000,000 դրամ։ Որպեսզի մեր քաղաքացիները պատկերացնեն այս ինչ է նշանակում, այս նշանակում է, որ դուք, սիրելի քաղաքացիներ, շնորհավորում եմ, ունեք ամենաթանկ վարձատրվող մշակույթի գործիչը, դաշնակահար, որը մեկ-մեկ շնորհավորական բացիկներ է գրում, ու իր համար դուք ամեն օր Հայաստանի Հանրապետության քաղաքացիները վճարում են $11,000, որ այդ մարդը գնա նկարվի հուղարկավորություններին և շնորհավորական բացիկներ գրի։ Իսկ այ վարչապետի աշխատակազմի համար, թե որ ինչ անի, ես դրաներ հեսականադառնանք, դուք ամեն օր վճարում եք $166,000, ու ես, գիտեք ինչ համատեքստում է, հետաքրքիր պատկեր ստանում, այն համատեքստում, որ 2018-ին համատեղ նախագահի ու այս երկու ինստիտուտների համատեղ բյուջեն շուտ 8 միլիարդի կարգի էր, այսինքն 4 անգամ ավելացրել է այն ուժը, որը առնվազն 2 նախարարություն է փակել, աշխարհում ամենամեծ սփյուռք ունեցող ազգի սփյուռքի նախարարությունն է փակել, և ռազմավարական նշանակություն ունեցող գյուղատնտեսության ոլորտն է փակել օպտիմալացման նպատակով։ Նենց են օպտիմալացրել մարդիկ, որ ծախսերը 8 անգամ աճել են։ Բանա, չէ, տաղանդա պետք չէ դրա համար ունենալ։ Բայց լավ, էլի մի քիչ գանք, խոսենք իրական Հայաստանից։ Նիկոլ Փաշինյան, առաջարկում եմ զբոսանք իրական Հայաստանի իրական մայրաքաղաքով։ Եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացին Երևանում բնակվող առավոտը լսել է օրինակ կառավարության նիստը, հասկացել է, որ իր գուրքահերկը թանկանալու է, հասկացել է, որ այսու հետ տրանսպորտի տոմս առնելու համար պիտի նույնականացում անի, անձնագրի հետ նկարվի, մի հատ մասնավոր ընկերության իր բոլոր տվյալները տա ու 3 անգամ տրանսպորտի գինը թանկանա, մի խոսքով սենց դեպրեսիայից ուզում է դուրս գա քաղաքում, զբոսնի իր մայրաքաղաքում ու հանկարծ այդ օրն էլ անձրև է եկել, այս մարդը ինչա, ինչ պատկերի ականատես լինում, դուրս է գալիս, մի հատ ջրհեղեղի մեջ է ընկնում, չի հասկանում ոնց շրջանցի այդ ջրափոսերով լցված տարածքները, ու ասենք քայլում է Հանրապետության հրապարակից հյուսիսային պողոտա, ու եթե հանկարծ այդտեղ տեսնում է մի շուրջ 10 կարգի, այսպես նույն կազմվածքի թիկնապահներ, որ տարօրինակ իրան են նայում, այդ մարդ համար պարզ պիտի լինի, որ այդ սրճարանում Խաչատուր Սիգասյանն է նստած։ Հետո եթե սենց բարձրանում է Կասկադի կողմերը, ու էլի մի 10 մարդ իրան են նայում, չգիտի ես հարցակվելու են ինչ են անում, պարզվում է Ալեն Սիմոնյանն էլ այդ ժամանակ զբոսանքի ելել, զզված այս մարդը ասում է, լավ, ես կենտրոնից գնամ փախնեմ, բարձրանում այն համալիրի կողմերը, մի 10 ավտո, 30 թիկնապա արդեն վրեն են գալի, ինչ է կատարվում, այ մարդ այս երկրում Աննա Հակոբյանը ընթրիքի է, լավ, էլ մայրաքաղաքում չի էլ ուզում զբոսնի, ասում է գնամ երևի այն մարզեր մի քիչ, Սևանի կողմ գնամ, մեքենան կանգնացնում են մի կեժամ, ինչ ա եղել, Նիկոլ Փաշինյանը հեծանի վակշում։ Այսինքն իրական Հայաստանի պատկեր ունենք, այս դեմք ունի իրական Հայաստանը, հիմա այս պատկերի մեջ այս մարդը ստիպված է բանանել, ապրել, իր եկամուտները չեն ավելանում, բայց երևի ապահով ազգում էլ այդքան թիկնապահներով, ձեզ պաշտպանում է, մի գրամ էլ իրան կպաշտպանի։ Հիմա գանք այս կոռուպցիոն սխեմաներին, այն թիմին, ով կոռուպցիայի հետ իբր թե չի ասոցացվում։ Իմ գործընկեր երեք նշեց, բայց ես կարծում եմ, ես շատ անկյունակարային պահ է, 2018 թվականին մեծ շուկով միլիարդավոր դրամներ ծախսելով մեզ խոստացան, ասին կովիդը կարող այնպիսի իրավիճակ ստեղծվի, որ մեր որևէ ավիափոխադրող չհամաձայնվի Հայաստանի Հանրապետության քաղաքացուն գնալ երկրից բերի, դրա համար մենք ազգային փոխադրող պիտի ունենանք։
բյուջեից միջոցները տրամադրեցին, հիմնեցին, տապալեցին, հիմա դատվում են դրա համար, բայց ես գիտեք որ պայմաններում, նախորդ հարցը պատասխան Նիկոլ Փաշինյանը ասում է, դա չարդարացավ, տնտես վատ տնտեսական պայմաններ էին, մենք չկարողացանք դա իրականացնել, ոչ ենք շարունակելու ավելի երկար վնասներ կրել, ու փակեցինք դրա համար, բայց ես այն պայմաններում, որ իշխող, ուժի, պատգամավորին, պատկանող, նույն ավիաընկերությունը, ավիափոխադրողը գերշահույթներ է ստանում։ Այդ չգիտեք, կանչեք ձևը մի հատ հարցն է, կարող է խորհուրդներ տարես մարդը, ստեղ նստած ավելի շատ օգուտ չէր, դա այդ ոլորտում ձեզ խորհուրդ տալով, ես չեմ հասկանում ուղղակի։ Մյուսը, քաղաքապետ ունենք մենք, մի հատ բանը, էլի բանի դեմ էր պայքարում, բոցաշունչ հայտարարություններ էր անում, երեք են բան արել, պարզել, այսինքն երեկ հրապարակում եղել Սիվիլնետով էլ արդեն տարածվել է, այս մեր քաղաքապետը մի հատ ընկերություն է ունեցել, իրի գեյթը, ուրեմն 2011-ից աշխատում է, ստանդարտ աշխատում է, կապալարույ է, գյուղատնտեսական ոլորտի միջնորդման, որ վարկեր ստանա, 18-ից հետո պետական բարձրաստիճան պաշտոն ստանալու, հետո իդ պատվիրակել է իր հորը այդ ընկերությունը, ու տեսեք ինչ ա եղա, ես ուղակի ներկայացնում եմ բանը, աղյուսակը, այդ բանը, ընկերությունը ոնց է հարկերը աճել, այս միջև բանը իշխանություն լինելն է Տիգրան Ավինյանի, դրանից առաջ բաննա, այն ժամանակներն են, երբ որ Տիգրան Ավինյանը եւ ԿՊ-ն իշխանություն չունեն։ Շնորհավորում եմ, դուք Տիգրան Ավինյանի մոտ բացահայտել եք բացառիկ ձեռնարկատիրական ջիղը։ Դա տաղանդա, դա բացահայտելու համար երկար ջանքեր էր պետք պահանջել։ Այս է իրական Հայաստանի դեմքը։ Իրական Հայաստանի դեմքը այնա, որ 2018-ից 22 թվականին հանցագործությունների աճը 66%-ով աճել է։ Ու որ դուք հասկանաք, որ սա բացառապես ձեր կառավարման մեղքն է, պիտի իմանաք, որ ձեզնից առաջ 5 տարում դա ընդհանրապես 11% է եղել աճը, թմրադեղերի հետ կապված հանցագործությունները աճել են 140%-ով, ես չգիտեմ, տես ցուցանիշներ ընդհանրապես կան բանը որևէ այլ երկրում, ծանր հանցագործությունների մասին էլ չեմ խոսում, օրը մեջ մեր մայրաքաղաքում զենքի կիրառմամբ հանցագործություն է տեղի ունենում, ու ձեր ոստիկանությունը գիտեք ու՞մ է բռնում, տապալում, գետին տանում, ձերբակալում։ Ուշադրություն, թրուցիկ բաժանող երիտասարդներին, ու մեքենայի մեջ հայտնաբերվում է մասսայական ոչնչացման զենքը, թրուցիկը, շնորհավորում եմ, բրավո, հիմա այս պայմաններում, մեկ էլ ասում են, մենք ժողովրդավարության բաստիոն ենք, եկեք այդ բաստիոնի մասին էլ խոսենք, որ մի հատ թիվ ես հնչեցնեմ, ուղղակի որ դուք պատկերացնեք, մենք անդադար ասում ենք, որ քաղբանտարկյալներ կան, քաղաքական հետապնդումներ կան, դուք ասում եք չէ, տենց բան չկա, ես մի հատ թիվ հնչեցնեմ, որ պատկերացնեն, պատկերավոր արտահայտի այս իրավիճակը, այս 4 տարիների ընթացքում դուք շուրջ 200 անձի եք կալանավորել տարբեր ժամկետներով, ովքեր եղել են քաղաքական թիմի անդամ կամ մասնակցել են քաղաքական գործընթացների, այսինքն ցույցերի եւ այլն, այլ ձերբակալությունների կալանավորումների մասին խոսք չի գնում, գիտեք քանի հատ մեղադրական դատավճիռ կա, քանի հատ, այսինքն դատանում, քանի ձեր մեղադրանքն է ապացուցվել, մի հատ են էլ վիճարկվում է հիմա, 200-ից մի հատ, այսինքն մարդուն ամիսներով կալանավորում եք, տանում եք, պահում եք բանտերում, հետո դատաներում այդ գործերը փլվում են, այսենց իրական ժողովրդավարական պատկեր ունի, բայց այս բանավեճը իրական թե պատմական, իրականության մեջ կեղծ է, որովհետև Նիկոլ Փաշինյան, դուք չեք կարա ուղակի նշեք մի հատ ադեկվատ քաղաքական գործչի, որը երբևէ հակադրել է, ասել է օրինակ, մենք պիտի գնանք Կարսի պաշտպանությամբ զբաղվենք, մենք պիտի Երևանը թողնենք, գնանք հիմա հետամուտ լինենք, որպեսզի Վանում հայեր ապրեն, չկա նման բանավեճ, դուք ուղղակի ստանում եք սոցիոլոգիական հարցումները, գիտեք, որ մեր երկրի, մեր ժողովրդի մեծ մասը Թուրքիայից շարունակում է վտանգ զգալ, ուղղակի ձեր ծրագիրը քողարկում եք իրական թե պատմական Հայաստան բանավեճի մեջ, իրականում միակ քննարկման առարկան հետևյալն է, արդյոք Թուրքիան եւ Ադրբեջանը սպառնալիք ներկայացնում են, շարունակում են ներկայացնել Հայաստանի համար թե ոչ, եւ ինչ ենք անում մենք այդ սպառնալիքին դիմագրավելու համար, դուք պարզապես Թուրքիային մեր պրոտեկտորատ սարքելը, դուք պարզապես Ադրբեջանին ու Թուրքիային մեր անվտանգության երաշխավոր սարքելը փաթեթավորել եք իրական Հայաստան անիրատեսական տերմինի ներքո, դրա այլ ընտրանքը հետևյալն է, մենք ասում ենք, որ աշխարհում ընդամենը մի պետություն կա, որ մեր ազգին ցեղասպանել է, դա Թուրքիան է, աշխարհում մի պետություն կա, որը
բազմաթիվ անգամներ հարձակվել է Արցախի եւ Հայաստանի Հանրապետության վրա։ Դա Ադրբեջանն է։ Հայ ժողովրդին գոյաբանական սպառնալիք դեռևս շարունակում են ներկայացնել այս երկու պետությունները, ու մեր միակ առաքելությունը դրանց դիմագրավելն է։ Միակ առաջարկը, որը դուք անում եք սրան հանդիման, այն է, որ մենք այս երկու պետությունների պահանջները իրականացնելուց բացի այլընտրանք չունենք։ Այսա ձեր իրական Հայաստանը, որը կներեք շատ այլանդակ տեսք ունի։